Սպորտից մշակույթ նոր կամուրջ։ Հայաստանի ոչ օլիմպիական մարզաձևերի միության նախագահ Գառնիկ Հայրապետյանի և Մինորա մշակութային կենտրոնի համահիմնադիր Ռոլանդ Աբրահամյանի գործակցության սկիզբը դրվում է խորհրդանշական օրը՝ կենտրոնի 25-ամյա հոբելյանին մարզահամերգային համալիրում հարյուրավոր այցելուների աչքի առջև։ Ուզում եմ ողջունեմ բոլորիդ։ Ողջունի եւ բարեմաղթանքի խոսքեր եմ ուզում ուղղել նաեւ Հայաստանի Հանրապետության Օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Ծառուկյանի անունից Մենորա մարզամշակութային կենտրոնի 25-ամյակի կապակցությամբ։ Ոչ օլիմպիական մարզաձևերի միությունը, որը հիմնադրվել է մի շարք պատվավոր ընկերների կողմից, Օլիմպիական կոմիտեի բարձր հովանու ներքո, պարոն Ծառուկյանի կողմից ուզում եմ սիրով Ռոլանդ Աբրահամյանին շնորհեմ հուշամեդալ, պատվոգիր եւ հարգարժան Ժաննա Գասպարյանին նույնպես հուշանվեր, մեդալ մեր միության կողմից։ Մեծ կամուրջ է կապելու մշակույթը եւ սպորտը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Գագիկ Ծառուկյանին։ Եկեք ծափահարենք պարոն Գագիկ Ծառուկյանը, որ միշտ սպորտի եւ մշակույթի կողքին է։ Շնորհակալություն ձեզ։ Ոչ օլիմպիական մարզաձևերի միության գաղափարախոսությունն է նպաստել նոր սերնդի հոգևոր և ֆիզիկական դաստիարակությանը, սովորեցնել գնահատել, պահպանել ազգային արժեքները, հայրենիքը սիրել գործով։ Այս արժեքներին հավատարիմ է նաև Մինորա մարզամշակութային կենտրոնը, ուստի երկկողմ գործակցությունն արդյունավետ հեռանկար է խոստանում։ Մշակույթը, արվեստը, սպորտը համատեղ տարբեր միջազգային ասպարեզներում, տարբեր բեմերում ներկայացնում են Հայաստանի Հանրապետությունը։ Ձեր ներկայությամբ դուք որպես դեսպաններ կարողանում եք Հայաստանի Հանրապետությունը ներկայացնել։ Մշակույթ սպորտ կամուրջը հաջողությունների ճանապարհ կբացի նոր սերնդի առջև, վստահ է նաև Մինորայի համահիմնադիրը։ Կլինեն միջոցառումներ Հայաստանում և երկրի սահմաններից դուրս։ Այս անգամ ավելի քան 60 պարային համույթ է Հայաստանի տարբեր քաղաքներից ու հարևան Վրաստանից։ Եկել են շնորհավորելու Մինորայի ստեղծագործական ուղու քառորդ դարը։ Հերմինե Ղարիբյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։